77-ամյա Սոֆիա Աղամալյանին հանդիպեցին փողոցում, ով տուն էր գնում բարեգործական ճաշարանից։ Մի կերպ քայլելով ու դժգոհելով բախտից ապրելակերպից, ինքն իրեն խոսելով ասում էր. «Լավ, բա ես ինչ անեմ, ոնց ապրեմ»։ Մոտեցանք տիկինին, հարցրեցին, ինչու է այդ վիճակում և ինչից է դժգոհում։ «Ես կյանքում ոչ մի լավով չէի, տանջանքի, չարչարանքից, ստեպաներ եմ, ընդեպաներ եմ, այդես կյանք եմ արել, մինչև իմ աղնեցրել, թոշակ եմ ստանում, ոչ մի տեղ չէ, օգուտ չկան, ոչ մի տեղց»։ Որքան ժամանակ է լույսն անջատածը։ Միցամե 15 օր գլ։ Անլույս ես մնում։ Հա։ Բա ոնց ես ապրում։ Բանը գազ կար մի քիչ, հարվետ գազը դարտեցի, կտանեմ թոշակ ստանամ, լցեմ կա։ Թոշակ ստանում ես, քո լույսի վարձը մուծում ես ամեն։ Հա, հա, ամեն ամիս, մուծում եմ բալար ջան։ Իսկ ամիսը չամփեր էդ, եկա անջատեց։ Իսկ եղել ա նենց ամիս, որ էլի չես մուծել, անջատել ա։ Պատա է մեկ-մեկ, ազարիս մի անգամ, բայց էլի մուծել եմ ես։ Իսկ ի՞նչն ա պատճառը, որ ես ամիսն անջատեց։ Ես ասում շատ էդ փաշել ուսանք։ Քո 30,000 ստացած թոշակը հերիքում ա քեզ, սնվես, կոմունալ վճարումներ անես։ Ասում ավրես չարվես, ունես ընգի միարջ, պիտի տերես մուծես, էտի, էտի լիկ տեղիկե, միարջ։ Տեկին Սոֆիան անգամ ուտելու բան չուներ, տանը, որտեղ ապրում էր 77-ամյա Սոֆիան, բացակայում էին առաջին անհրաժեշտ պայմանները, անգամ խմելու ջուր չկար։ Նա միայնակ ապրելուց չի վախենում, սակայն ցանկանում է ապրել ծերանոցում։ Ջուր չունեմ, տունը վրես փուլ ա գալիս, ոչ մի մուջաշ չունեմ, հարմարություն չունեմ, ասեն տանտերի նման ընգացեմ, արեք ընձի խնդրում եմ տարել ծերանոց, էլի։ 77-ամյա կինը անլույս ուչ եկած տանը նստած էր և ոչ ոք անգամ դուռը չի բացել, և որպիսի իր գոյությունը պաշտպանի, գնում է բարեգործական ճաշարան, գոնե օրվա մեջ մեկ անգամ սնվում։ Որպես Հրազդան քաղաքի բնակիչ դիմեցին քաղաքապետարան և ներկայացրեցին, թե ինչ պայմաններում է ապրում տիկին Սոֆիան։ Քաղաքապետարանից տեղեկացրեցին, որ կփորձեն օգնել տիկնոջը և կլուծեն էլեկտրաէներգիայի վարձի խնդիրը։ Իսկ էլեկտրոցանցի ղեկավարների հոգում թոխիղճ արթնանա, գոնե նման պայմաններում հայտնված բնակության նկատմամբ բարեխիղճ գտնվեն, հնարավորություն տան վճարում կատարել այն ժամանակ, մինչև կստանան կենսաթոշակ։ Զվարթնոց օդանավակայանի հին մասնաշենքը միայն 20%-ով է վնասված, որը կարելի է վերականգնել։ Քաղաքապետարանը ստեղծեց հանձնաժողով, որտեղ մտան Հայաստանի Հանրապետության լավագույն մասնագետները, որոնք գնացին տեղում, ուսումնասիրեցին էստակադան և ասացին, որ էստակադան մոտավորապես 80%-ով շատ նորմալ վիճակում է, այդ ուրեմն հանձնաժողովի եզրակացությունը ուղղվեց սեփականատիրոջը։ Հայ նախագիծ ինստիտուտի տնօրեն հանրային խորհրդի քաղաքաշինության ենթահանձնաժողովի նախագահը, սակայն չի կարող ասել, թե ինչ պատահեց այս մեկ տարվա ընթացքում, որ էստակադայի վիճակը դարձավ վերականգնման համար այն թույլատրելի։ Ճարտարապետ Անահիտ Թարխանյանը նույնպես չունի հարցի պատասխանը, փոխարենն ասում է, թե սեյսմիկ անվտանգության մասին պնդումները չեն համապատասխանում իրականությանը։ Ըստ պայմանագրի էլ օդանավակայանը ձեռք բերած ընկերությունը պարտավորվում է ոչ թե քանդել շենք, այլ պահպանել այն։ Ցանկացած շենք, որը չի օգտագործվի, թեկուզ 2 տարի կունենա ինչ-որ չափով վերականգնման աշխատանքների անհրաժեշտություն։ Ինչ խոսենք այն շենքի մասին, որը նպատակադրված տվյալ դեպքում ես կարող եմ ասեմ, խախտվում էր կոնսեսիոն պայմանագրի հիմնական կետերը և շենքը չէր վերանորոգվում։ Կոնսեսիոները պարտավոր էր ամբողջ շենքի շահագործման ընթացքում վերանորոգել։ Զվարթնոց օդանավակայանից մեկնաբանություն չտվեցին, իսկ Երևանի քաղաքապետարանի հասարակայնության հետ կապերի վարչության պետ Արթուր Գևորգյանը պարզաբանեց, որ էստակադան ապամոտաժելու թույլտվությունը տվել են հիմք ընդունելով սեյսմիկ պաշտպանության արևմտյան ծառայություն ՊՕԱԿ-ի կողմից տրված հաշվետվությունը, որևէ այլ եզրակացություն կառույցի սեյսմակայնության վերաբերյալ իրենք չեն ստացել։ Ըստ առողջապահության վերջին օրերի հաղորդագրությունների, հաշմեկեն 1-ը Հայաստանում նահանջում է։ Հիվանդության վարակվողների թիվ նորստորեք չանում է։ Վարակի տարածման առաջին օրից խոցելի խումբ համարվում էին հատկապես հղիները։
Մանկաբարձության և գինեկոլոգիայի հանրապետական ինստիտուտի տնօրեն պրոֆեսոր Ռազմիկ Աբրահամյանը տեղեկացրեց, որ վերջին օրերի ընթացքում հիվանդների հոսքը տեսանելիորեն նվազել է 140-ից հասնելով 104-ի։ Հիվանդանոցից օրական դուրս են գրվում 15-ից 17 հիվանդ, իսկ վերակենդանացման բաժանմունքում հղիներ ի սպառ չկան։ Եթե սովորական սոմատիկ վիճակում գործ ունենք մարդու և տվյալ հիվանդության հետ, ապա հղիների մոտ մենք գործ ունենք 2 պտուղ հղի իմունային համակարգի նվազեցում, դրա համար այն համարվում է խոցելի խումբ և ռիսկի խումբ։ Տեսեք, եղել է ամսի 15-141 դեպք, ընդ որում մեծ մասը ուղեգրվել են դեպի Երևան, բայց երեկվա դեպքերի քանակը հասել է 104-ի, դա բավականին մեծ տոկոս է նվազման առումով։ Չունենք ծանր հղիներ, բոլորը գտնում են բավարար վիճակում և ենթակային դուրս կրման։ Մարզերում նույնպես լարված իրավիճակը դիրքերը զիջել է, այն հիվանդները, որոնց անհրաժեշտ էր եղել տեղափոխել են Երևան, շարունակում են գտնվել բժիշկների հսկողության տակ։ Դուրս կրվելուց հետո մշակված է նորից նախարարության նախարարի հանձնարարականով իրազեկման թերթիկ, երբ որ տրվում է դուրս կրումից պացիենտին, որպես նա տունը ինչ անի, ուրեմն ինչպես պահի իրան։ Այն հղիները, որոնք բուժում ստանալուց հետո վերջապես դուրս են գրվում հիվանդանոցից, շարունակում են մնալ բժիշկների պարբերական հսկողության տակ։ Հիվանդության կրկնությունից խուսափելու համար բժիշկը խորհուրդ է տալիս միջավայրը մաքուր պահել և հաճախակի դուրս գալ մաքուր օդի։ Սենյակը պետք է լինի, ուրեմն մաքուր վիճակում, պետք է պահպանի հիգենայի կանոնները, չպետք է տվյալ այնտեղ, որտեղ մնում է տվյալ հիվանդ հղին, որպեսզի չլինի վարակված այլ հիվանդ կամ վարակակիր։ Հաշմեք են, մեկից պտուղը կարող է բացասական ազդեցություն կրել ուշ դիմելիության դեպքում, բժշկի հսկողության և ճիշտ բուժում ստանալու դեպքում ապագա փոքրիկին վտանգ չի սպառնում։ Դե բնական է, եթե նա դեղերը չի ընդունում, եթե բարթանում է, եթե թոքաբոր բառաճան, կունենա այս կամ այն չափով, ուրեմն բացասական ազդեցություն, սակայն մենք ունենք այնտեղ պաշտպանիչ զոնա, ընկերքը, որը որ ինքը չի թողնում թունավոր նյութերը, այդ տոքսինները անցնեն դեպի պտղին։ Հաշմեկ են մեկի գրոհից այս ընթացքում ցավոք մահացել է 2 հղի կին, հաջողվել է փրկել հղիներից մեկի փոքրիկի կյանքը։ Սակայն կապված այդ շնչական համակարգի հատկապես թոքերի անբավարարության հետ, թոկային հուսվածք, որովհետև այդ հաշմեկ են մեկը շատ արագ ձևով քայքայում է, թոքային հուսվածք այդ արագ ձևով քայքայման հետ 2 կնոջ կյանք փրկել հնարավոր չի եղել ամբողջ հանրապետությունում։ Մեկի պտուղը կենթանի է, անհասե կենթանի է, կիլո 200 գրամով ծնվել է, նա կենթանի է, իսկ երկրորդինը նրանը դեռ այդ վիժման, ընդամենը 25 շաբաթական վիժումից մի քիչ ավելի գեստացիան մեծ, 25 շաբաթական, որ նոր էր համարվում ծննդաբերություն, որը դեռ պտուղը կենսունակ չի եղել։ Հայաստանի գլխավոր մանկաբարձ գինեկոլոգը չզլանալով կրկին հորդորում է հատկապես հղիներին աչալ լուրջ լինել շրջապատի նկատմամբ, հեռու մնալ գրիպի վարակակիրներից։ Պետք է հեռու մնալ վարակված այն անձանցից, ովքեր կրում են տվյալ սուր շնչական ռեսպիրատոր հիվանդությունը։ Երկրորդը անձնական։ Երկար ընդմիջումից հետո այսօր առաջին անգամ մեզ թույլատրեցին անձամբ շրջել հիվանդասենյակներով ու զրուցել հիվանդների հետ։ Հաշմեկ են մեկին հաղթած հղի կանայք պատմում են հիվանդության վերջին օրերին իրենց մակարումների մասին։ Ջերմությունը շատ բարձր էր, մոտ 38 և ավել։ Հազում է, շատ վատ էին զգում, թույլ էի զգում, բայց ինչ եկել եմ արդեն, շատ լավ եմ արդեն։ Ջան բարձրացում 38.5, երկողմանի թոքաբորբ, նորմալ եմ հիմա, վատը մեղ է, բայց հիմա նորմալ եմ։ Առաջին օրերը ջերմում է 38, շատ վատ է, ինձ լավ չի զգում։ Երբ որ եկա այստեղ, արդեն լավացավ, ահագին փոփոխություն զգացի, շատ լավ եմ հիմա։ Դե վախի զգացումը բոլորի մոտ էլ կա, դե որ ջերմություն բարձրացում եղավ, արդեն դիմեցինք բժշկի։ Քանի օր եք այստեղ եղել։ Արդեն 5-րդ օրն է։ Վախն ու ծանր հիվանդությունը գրեթե անցյալում են, ապագա մայրիկները մի քանի օրից վերջապես կլքեն հիվանդանոցը։ Մեզնից հետո թողել ոչ մեկ չի հիվանդանա։ Թող մնաք ուժեղ լինեն։ Նրանք բոլորը տարապել են Հաշմեկ են մեկի սուր շնչառական վարակից, հիմա վերջապես ապաքինվել են, այնքան լավ են զգում, որ պատկերացնում են իրենց ապագա նորածինների լուսավոր ու երջանիկ ապագան։
տղա պետք է ունենամ, թե կփորձենք, որ լավ լինի ամեն ինչ, կյանքացս գտա։ Նարե Գրիգորյան, Մարատ Հովանիսյան, առաջին լրատվական։ Առողջապահության նախարարությունը պնդում է, վերջին 3 օրվա ընթացքում պահպանվում է գրիպով եւ սուր շնչառական վարակներով պայմանավորված իրավիճակի կայունացման միտումը։ Քաղաքացիները միանշանակ չեն արձագանքում այս հայտարարությանը։ Հիշումը ավելի ավելանում, խճապն նկատվում է։ Չեմ հավատում բժիշկների ոչ մի խոսքին, առողջապահության նախարարության ոչ մի խոսքին, խոմ իրենք ոչ մի միջոցառումներ չեն անում, ձևակամ հիվանդանոցները լիքը միջանցկենում թափված, եսական ատես եմ եղել, իրենք ասում են միջանցկներում չեն քնում, նույնիսկ մտածում են, որ իրենք են այս վիրուսը տարածում, որ իրենք փողեր աշխատեն, դեղերը վաճառվեն։ Նախարարությունը կոչ էր արել սուր շնչառական վարակների դեպքում դիմել բժշկի եւ ինքնաբուժությամբ չզբաղվել, որքանով են քաղաքացիները հետևում այս խորհրդին։ Փորձում եմ ժողովրդական միջոցներով, դեղերը այդքան շատ չեմ օգտագործում։ Դակթեյ երևի այդքան է, հա, լավ քնել, իմունիտետին հետևել։ Նորմալ է, զարով օբրոժ ժիզնի վստի եւ всё։ Մոտիկ շփել հերվից։ Օրը 100 անգամ ձերք ենք լվանում, ինչպես նշмал մեր առողջապահության նախարարը, մենք պայքարելու բան չունենք։ Խոզի գրիպից հանրապետությունում մահացածների թիվը 16 է, ու որքանով էլ դիմելիությունը բուժ հիմնարկներ նվազում է, առողջապահության նախարարությունը հորդորում է չթուլացնել զգոնությունը։ Դեռևս գտնվում են գրիպի սեզոնի մեջ, այդ իսկ պատճառով նույնիսկ հիվանդանոցներում նկարահանումներն են արգելվում։ Թեև առողջապահության նախարարությունը հայտարարում է, որ բոլոր հիվանդանոցներում մուտքն արգելվում է, սակայն պարբերաբար տեսնում ենք, որ հիվանդանոցներ մարդիկ մուտք են գործում եւ առանց դիմակի։ Այսօր Հանրապետության հիվանդանոցներից սուր շնչառական վարակներից ապաքինմամբ դուրս է գրվել 234 քաղաքացի։ Ծննդօգնության բժշկական ստացիոնարներում բուժում է ստանում 100 հղի եւ ծննդկան։ Երեխաների եւ հղիների շրջանում ծանր հիվանդներ չկան։ Տեսնել ենք մենք նոր տարվա հանդես, նոր տարվա հանդես, նոր տարվա հանդես, հագուստներ ունենք, դիմակներ։ Ամեն րոպե ադրբեջանական կրակոցներին վախով սպասող Հովանիսյան քույրերը նոր տարվա զարդարանքները դեռ չեն ուզում հավաքել։ Տավուշի մարզի սահմանամերձ ներքին Կարմիր աղբյուր գյուղի փոքրիկ բնակիչները տոնական տրամադրությունը ուզում են մի փոքր էլ երկարաձգել։ Ջուլիետան, Նաիրան, Անին ու Արաքսյան արդեն տարբերում են զենքերի ձայները։ Այս տունը ադրբեջանական դիրքերից ընդամենը մի քանի 100 մետր հեռու ուղիղ նշանառության տակ է։ Դեռ չկրակոց սեպտեմբերին ա եղել, բայց այսօր էլ կար։ Այսօր էլ կար։ Բայց խորքի չէ դինականից։ Խորքի։ Որ կողմից էր։ Մոսեսի վրա էր գերեզի։ Հա։ Իսկ ձայ տան վրա վերջին անգամ երբ են գրել։ Սեպտեմբերին 7-ից կես։ Կրակոցներից Հովանիսյանների 7 հոգանոց ընտանիքի տանտանիքը ծակվել է, անձրևաջուրը տուն է լցվում, մոտ 1 տարի առաջ էլ կրակել էին դռան վրա։ Օրեր առաջ այս դուռը ձմեր պապն էր բացել, երեխաներին քաղցրավենիք էր բերել, իսկ 4 տարեկան Արաքսիային, ինչպես ինքն է ասում, սալյուտ։ Տովա բերել։ Ձմեր պապը։ Մինչ երեխաների հետ էինք զրուցում, մայրը վառարանի վրա կարկանդակներ էր պատրաստում։ Մի քանի քառակուսի մետրանոց խոհանոցը հին իրերի պահեստի էր նման։ Այս պայմաններում ընտանիքը լավ ապրելու համար միայն խաղաղություն էր ուզում։ Երեխաները չվախեն, հանգիստ ապրենք։ Անի ջան, հա ցյունի կամպոտպի։ Հյուրասիրում են այստեղ ամեն տանը։ Տիկին Զինան մի քանի ամիս առաջ պատրաստած հոնի կոմպոտն էր բացում, որը պահել էր հատուկ հյուրերի համար։ Հիշում է, պատրաստելիս կրակում էին։ Այստեղ ենք մտնում, ես մի տուն ասնենք ապահովա, մտնում ենք ընդեղ, որ ասենք մի քիչ ապահովա, էլի ասենք պատուհան չկա, պենտ կա, բայց դե տենց, ուրիշ տղվեր դիտենք մտնի։
Տիկին Զինայի ամուսինը Հենրիկը մինչև հիմա երկրորդ հարկում գտնվող նախկին ննջասենյակի առաստաղն է նորոգում։ Պատմում է, իրենց բախտը բերել է, որ սեպտեմբերյան այդ օրը սենյակում չեն եղել։ Հա տվել եմ տել տուն էլի։ Հենա տեղը լամնում է, այդ բաներ կենպանը լա չեմ սարքել էլի։ Սա այստեղ սա քրքրած։ Հենա տեղով տվել բերշն ընկել։ Սե կախլած ալել, ես եմ մեխ հոպանով տվել մի քիչ պրցրել։ Ականանետի հարվածից հետո ընտանիքը տեղափոխվել է առաջին հարկ, այլևս նախկինի պես վստահ չեն, որ իրենց տունը գյուղում ամենաանվտանգներից է։ Հիմա անվտանգ տեղերը քիչ են, ասում է Ավակ Լալայանը և ցույց տալիս գինիների թաքստոցը։ Ուղի։ Անգամ կա հերիքանում, սա այստեղ էլ կա։ Էս օղիա։ Չէ, էս գինիա։ Տան հարևանության պապաստարան գյուղում միայն Մելքումյանների տանը կա։ Տանտերը Վաչիկը մեզ Բաքում կաղալով դիմավորեց։ 2012 թվականին գիշերը դաշտում աշխատելիս դիպուկահարը ոտքին էր կրակել։ Այս է։ Խփաստեղը։ Ստեղ խփելա կոմիսիոն ուսեցել։ Ոտքի վիրահատության համար Վաչիկը պետական աջակցություն չի ստացել, վճարել է սեփական միջոցներից, հիմա ձեռնափայտի օգնությամբ է քայլում, դրանով նեղ ապաստարան մտնելուն արդեն ընտելացել է։ Արի։ Այս է երկարությունը ապաստարանի։ 7 հոգու համար նախատեսված։ Մելքումյանները հենց այստեղ են եղել, երբ ադրբեջանական կողմից ականանետով տանտանիքին են հարվածել։ Առաստաղը փլուզվել էր, փոքրիկ Անիի անկողինը այրվել։ Այստեղ հենց ներսնա վերևը, ես պոլերնա, պատերնա, ներեւնա, պատերը խփած։ Հանյով ոտանգավոր այն չանեք ես ահիմ, մեր ունեցված կնեսա։ Սահմանամերձ գյուղում պատմությունները գրեթե միանման են, Վաչիկը նեղ սրտում է, գյուղում անվտանգ տուն չկա, իսկ իշխանությունների աջակցությունը չեն զգում, ասում է, որ եթե հնարավորություն ունենային, ուրիշ տեղ կապրեին։ Մերապահով Հայաստանն է, նախագահնաս մերապահով Հայաստանը, սապահով Հայաստան չեն տնում։ Մեր սահմանադրություն փոխեց, ինչ է, ինչ ժամանակա սահմանադրություն, ինչ էր, հիմա ես ինչ որ փոխեց, ինչ են տնան։ Ինչ ժամանակա չեմ լավը տեսել, ես չեմ լավը տնան։ Ես է մեր ապահով Հայաստանը։ Արամի 30 հասցեի պատմական շենքը քանդվել է մայթը լայնացնելու համար, պնդում է Երևանի քաղաքապետարանը, վստահեցնելով, որ տեղում այլ շինություն չի կառուցվելու։ Այսօր տարածած հաղորդագրությամբ քաղաքային իշխանությունները, որպես հանրային գերակաշահ ճանաչված տարածք, մատնացույց են անում միայն Արամի 30 հասցեի հարևան հատվածները։ Ավականու ընդդիմադիր անդամ Անահիտ Բախշյանը շենքը քանդելու իրավական հիմքերի պահանջով այսօր դիմել է Տարոն Մարգարյանին։ Մայթ ընդլայնելու պատճառաբանությունը բարև Երևան խմբակցությանը չի համոզել։ Եթե այդպես է, քաղաքապետարանը նախապես շատ գեղեցիկ իր կայքում կդներ, որ այսպիսի գոտիավորման պատճառով այս տարածքը պիտի լայնացնենք, այս պիտի անենք, այն պիտի անենք, ժողովուրդ անակնկալի չգաք։ Կարող էր այդ շրջափակել ավական որոշմամբ նախատեսված պաստառները կպցնել, եթե անգամ չէր հայտարարում, այսինքն այսինքն գաղտագողի չանել դա, եթե այսինքն անմեղ նպատակ է։ Անահիտ Բախշյանը հիշում է տարիներ առաջ լրատվամիջոցների ձեռքի տակ հայտնված բարձրահարկ հյուրանոցի նախագիծը, որում սակայն շուրջ 150 ամյա շենքի դիմապատը պահպանված էր։ Բացի այդ, եթե անգամ պատճառը միայն մայթի լայնացումն է, արդյոք դրա գինը պետք է լիներ պատմական կառույցը։ Մենք ունենք նորմալ ճարտարապետներ, լավ ճարտարապետներ, իսկապես Երևանը սիրող մարդիկ, որոնք կլուծեին այդ խնդիրը, եթե քաղաքապետարան ասեր, որ գիտես, այստեղ այսպիսի խնդիր ունենք։ Իրենք այդ լուծումը կգտնեին, որ եւ հին շենքը կմնար, եւ 2800 ռամյակի ենք մոտենում Երևանի,
բայց որևէ հնություն, որը կասեր, որ 100 տարի առաջ Երևանում քաղաքակրթություն է եղել, վերացնում են, բարբարոսաբար։ Մայթը լայնացնելու պատճառաբանությունը շենքի փրկության համար պայքարող շարժումը առաջին անգամը չէ, որ լսում է։ Արփինե Զարգարյանը հյուրանոցի նախագծի վրա տեսել էր, Արամի 30 հասցեն ծառայելու է որպես նորակառույցի մուտք։ Մայթը պետք հյուրանոցի համար։ Աֆրիկյանների ժամանակ էլ նույն պատճառաբանությամբ ասացին, որ պիտի փողոցը լայնացնենք, բայց հիմա տեսնում եք դե ֆակտո, որ փողոցը դեռ մի բան էլ ավելի նեղացած է։ Քաղաքաշինության նախարարությունը, որ այժմ ղեկավարում է Երևանի նախկին գլխավոր ճարտարապետ Նարեկ Սարգսյանը, առայժմ չի արձագանքում, թե արդյոք իսկապես այլ շենք նախատեսված չէ այդ հասցեում կառուցել։ Փոխնախարար Արմեն Ղուլարյանը ազատության հետ զրույցում սլակները դեպի քաղաքապետարանն էր ուղում։ Դուք քաղաքապետարան պետք է դիմեք, հարգելիս։ Քաղաքաշինության նախարարը բոլոր բաների համար էլ պատասխանատու է եւ իր գործը լավ էլ կատարում է։ Իսկ գիտեք ինչու է քանդվել շենքը։ Իսկ կարող ասել եք հյուրանոց կառուցվել է։ Ես տեղյակ չեմ։ Ինչ կկառուցվի այստեղ, Արփինե Զարգարյանին էլ չի հետաքրքրում։ Բազմահարկը կլինի ոչ առաջինը, ոչ էլ վերջինը։ Տուֆակերտ շենքն էլ չկա։ Մի դուռ էլ փակվեց զբոսաշրջիկների առջև։ Այդտեղ էին ուզում կառուցել եւ Արամի 30-ը խանգարում էր նախագծի իրականացմանը։ Շենքը ոչ վտանգված էր, ոչ վտանգում էր տարածքի մյուս շինություններին, ոչ տենց ինչ որ տգեղ տեսք ուներ, ոչ կրիսանոց էր դարել, ոնց որ ասում էին։ Քաղաքը կորցնում է իր բոլոր պատմական շերտերը, դառնում է ապակե պատ ինչ որ շինություն, որևէ տրամաբանություն չկա X նախագծի եւ իր հարևան նոր նախագծի միջեւ։ Ջահելների ջանքերը, գիշեր ցերեկ պայքարը մի գիշերում գաղտանկողի հավասարեցին հողին։ Հանրապետական նույնի մարդու իրավունքների պաշտպանի մի քանի թեկնածու ազատության հետ զրույցում ասաց ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հովանես Սահակյանը, անուններ նախընտրեց չտալ։ Ներկայացրած հրաժարականից հետո Երևանից վաղաժամկետ դադարել են օմբուդսմեն Կարեն Անդրեասյանի լիազորությունները։ Կոնկրետ թեմ կառաջադրի այս բայդրության դժվարանամ ասեմ։ Մեծությամբ երկրորդ խորհրդարանական ուժը Բարգավաճ Հայաստանը, ասաց կուսակցության խոսնակ Վահան Բաբայանը, տեխնացություններ չի էլ քննարկել։ Իսկ կարծում եմ պետք է լինեն տեխնացուներ, նոր մենք քննարկենք տվյալ մարտիկ, հա, անձերը ինչքանով են համապատասխանում այն պահանջներին, որը դրված է մարդու իրավունքի պաշտպանի այդ բարձր լիազորությունները ունեցող անհատի հատկությունների եւ փորձառության հետ։ Պատգամավորները պերճախոս չեն, այնուհանդերձ մամուլը հասցրել է օմբուդսմենի պաշտոնում մի շարք օրենսդիրների ազգային ժողովի հանրապետական պատգամավոր Կարեն Բեկարյանի, ընդդիմադի ժառանգություն խմբակցության անդամ Թևան Պողոսյանի, Հակից Գագիկ Ջահանգիրյանի անունները շրջանառել։ Կարեն Բեկարյանն ազատության հետ զրույցում չհստակեցրեց, իրեն առաջարկել են զբաղեցնել այդ պաշտոնը, թե ոչ, ասաց մամուլում մի քանի օր առաջ հարցը մեկնաբանել է։ Ավելի վաղ Բեկարյանն ասել էր, այդ օրինակ խոսակցություններին լուրջ չի վերաբերվում։ Ես այդ մեկնաբանել եմ ու էլ չեմ ուզում դրա հետ կապված որևէ լրացուցիչ բան ասել։ ԲՀԿ-ական Վահան Բաբայանը կարծում է, մամուլում շրջանառվող տեխնացուների մեջ կան արժանավորները։ Ես չեմ պատկերացնում, որ նախկին զինվորական դատախազը կարողանա մարդու իրավունքների պաշտպան աշխատի մի քիչ, դա չեմ կարծում, որ դրական հնչեղությունն էլ նման անում է։ Օրինակ Թևան Պողոսյանի եւ Կարեն Բեկարյանի վերաբերյալ ես իհարկե բացասական բան չեմ կարող ասել, որտեղ իրականում իրենք կարող են եւ համապատասխանեն այդ պաշտոնին։ Ժառանգություն խմբակցության պատգամավոր Զարուհի Փոստանջյանը նախընտրում է օմբուդսմենի պաշտոնում տեսնել իրավապաշտպանի։ Իսկ նման անձինք Հայաստանի Հանրապետությունում իհարկե կան, բայց ես չեմ կարծում, որ նրանք գտնվում են ազգային ժողովում, այլ այդ տեխնացուները իրոք զբաղվում են իրավապաշտպան գործունեությամբ։ Անուններ էլ հնչեցրեց։ Իմ լավագույն ընկերներից Ավետիկ Իշխանյան, Հայկ Ալումյան, Տիկին Ալավերդյան եւ այլն շատ են։ Անդիմադիր պատգամավորը մտավախություն ունի, որ իր թվարկած տեխնացուները իշխող մեծամասնության սրտով չեն լինի։ Հանրապետականը կնախընտրի օմբուդսմենի պաշտոնում տեսնել կանխատեսելի ու հնազանդ մարդու։ Եթե մենք հաշվի առնենք, որ մեր մեծամասնության ճաշակին համապատասխանում են օրինակ
այլ անձինք, ովքեր որ նույնիսկ բռնության կոչեր են տարածում կամ բռնություն են իրականացրել, նրանց ճաշակով են, ապա չեն համաձայնվի։ Խորհուրդս այն է, որպեսզի նրանք փոխեն իրենց նաև ճաշակը, ցանկությունները և իրապես ընդգրկեն այնպիսի անձի, ով որ ներկայացնում է իրավապաշտպան դաշտը։ Մարդու իրավունքների 4-րդ պաշտպանի ընտրությունը խորհրդարանը կկազմակերպի փոփոխված սահմանադրությամբ առաջիկա 1 ամսվա ընթացքում մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի առաջարկությամբ։ Հստակ չէ, սակայն հանձնաժողովում թեկնածուի ընտրության կարգը։ Ակոս Թերթի խմբագրապետ Հրանդինքի սպանությունից 9 տարի անց այսօր Երևանում մի խումբ ակտիվիստներ դիմեցին քաղաքապետ Տարոն Մարգարյանին մայրաքաղաքի փողոցներից մեկը Պոլսայ հրապարակախոսի անունով կոչելու առաջարկով։ Ստորագրահավաքի կազմակերպիչ Նոր Զարթոնք նախաձեռնության անդամ Պոլսահայ Նշան Գյուրեհը ազատության հետ զրույցում կարևորեց, որ դինքին Երևանում հիշում են։ Պետք է որ մենք ընդդիքի ենք, որովհետև Այսինքն մեն բադիվն է, գավը խանտի անունով, խանտի ռազբայքը մի շևովմը շեսն է։ Հայաստանը հիշում է կեզ կարգախոսին միացել են նաև Հայաստանում ապրող քրդեր։ Զագրոս քրդական թերթի լրագրող Հարուն Հևին տարիներ առաջ Թուրքիայից Հայաստան է տեղափոխվել։ Հրանտը հայերի, թուրքերի, քրդերի միասնության ոգին էր, գոնե Հայաստանում նրա մասին պետք է պատմեին, օրինակ փողոցում շատերը նրան չեն ճանաչում, գիտեն, որ նրան սպանել են, համարում են, որ դա սովորական երևույթ է, քանի որ թուրքական պետության գործն է Օսմանյան շրջանից մնացած ավանդույթ։ Մենք, որպես Հրանտի հետևորդներ, չպետք է մոռանանք նրան, քանզի Հրանտին մոռանալով մենք էլ ենք մոռացվում։ Հավաքվածները քաղաքապետարանից երթով շարժվեցին դեպի հանրապետության հրապարակ, որտեղ Հրանդինքի հիշատակին նվիրված մոմավառություն տեղի ունեցավ։ Ոճրագործությունից 9 տարի անց այսօր Ստամբուլում էլ հարյուրավոր մարդիկ կրկին փողոց են դուրս եկել։ Բոլորս Հրանտ ենք, բոլորս հայ ենք, ուսուսի են դեմ ֆաշիզմի, Հրանտի համար, արդարության համար կարգախոսներով։ Սպանության իրական մեղավորներին բացահայտելու պահանջով ցուցարարները հավաքվել են Ստամբուլի կենտրոնական Թաքսիմ հրապարակում, ապա շարժվել Ակոսի խմբագրատան նախկին շենքի ուղությամբ, որի դիմաց սպանվեց դինքը։ Դինքի սպանության գործը մինչ օրս ամբողջությամբ չի բացահայտվել, չնայած մարդասպանը հայտնաբերվել և դատապարտվել է։ Դինքի ընտանիքն ու նրա իրավունքների պաշտպանությունը ստանձնած փաստաբանները շարունակում են պնդել, որ սպանությունը նախապես ծրագրավորված է եղել հանցավոր խմբավորման կողմից։ Անցած տարի գործը նոր ընթացք ստացավ, երբ մեղադրանք առաջադրվեց 26 պատկան մարմինների, այդ թվում Ստամբուլի նախկին ոստիկանապետին, հետախուզական վարչության ղեկավարին և մի շարք պաշտոնակատար անձանց։ Սպանության պատվիրատուներին բացահայտելու պահանջով այսօր Թուրքիայի իշխանություններին է դիմել նաև ԵԱՀԿ-ի մամուլի ազատության հարցերով հանձնակատար Դյունյա Միատովիչը, հույս հայտնելով, որ դատաքննության վերջին զարգացումները կօգնեն հայտնաբերել և պատասխանատվության ենթարկել հանցագործության հետևում կանգնած մարդկանց։ Դինքի սպանության գործով հաջորդ դատական նիստը կկայանա մարտի 4-ին։ Հայաստանում արտադրությամբ զբաղվող և դեպի Ռուսաստան արտահանող ընկերությունները միաձայն պնդում են, լուրջ վնասներ են կրել ռուբլու արժեզրկման պատճառով, իսկ հունվարից սկսված արժեզրկման նոր ալիքն էլ ավելի է սրել առանց այն էլ բարդ իրավիճակը։ Հյութերի արտադրությամբ զբաղվող ՍԻՍ գործարանն արտադրությունը կրճատել է մոտ 30%, ՍԻՓԱՆ գործարանը մոտ 70%, և այս ընկերությունները բացառություն չեն։ Գինեգործների միության նախագահ Ավագ Հարությունյանն ասում է, միանշանակ նվազելու են նաև արտադրողների վճարած հարկերը, փակվելու են աշխատատեղեր։ Ես գիտեմ մեր շատ ընկերություններ, որոնք այս տարի արդեն շատ հարկ չեն վճարի, այսինքն անցած տարի փակել են վնասով և այս տարի շատ հարկ չի առաջանա, այսինքն առնվազն 20%-ով այս տարի պետությունը գինեգործության ոլորտից ավելի քիչ հարկեր կստանա։ Հյութեր ու ջեմեր արտադրող ՍԻՍ գործարանի փոխտնօրեն Հովսե Բրթոթյանի խոսքով 2015-ին կորուստները մեծ են եղել, այս տարին էլ լավ չի սկսվել, ռուբլու արժեզրկումը նոր ռեկորդներ է գրանցել։ 2015 թվականի ընթացքում մենք ունեցել ենք մոտ 60 միլիոն դրամից ավել արտաժութային վնաս, փորձում ենք գները բարձրացնել ռուսական շուկայում,
որը որ առաջինը խոչընդոտ կա, այսինքն վարչական մեթոդներով ռուսական Ռուսաստանում փորձում են թույլ չտալ գների բարձացում, երկրորդը ուղղակի անհնար այնպես մեծ շուկայում անընդհատ գին բարձացնել, ապրանքի մրցունակությունն է կորում։ Գործարարներն ասում են, որ անգամ անշահավետ պայմաններում ստիպված են մնալ ռուսական շուկայում, այնտեղ մեծ ջանքերի գնով ձեռք բերված տեղը չկորցնելու համար։ Տարիների ընթացքում մարքեթինգային միջոցներ է ծախսվել եւ այն, որ մենք շուկա ստեղծենք, փորձում ենք այդ շուկան պահել անընդհատ։ Ռուսական կողմի համար միայնույն էր մենք կանք այդ շուկայում, թե չկանք այդ շուկայում։ Մեզ համար դա միայնույն չէր, որովհետև մենք ունեինք տարիներով քրտնքով ձեռք բերված այդ մասը շուկայի մեկ եւ ունեինք չվճարված գումարներ։ Եթե դու դուրս ես գալիս շուկայից, գումարների ստացումը ընդհանրապես դառնում է անհնար։ Միևնույն ժամանակ պարզ հաշվարկներն էլ ցույց են տալիս, անվերջ վնասներ կրելով երկար չեն դիմանա, եթե ռուբլին չկայունանա, ստիպված կլինեն էլ ավելի կրճատել արտադրությունը։ Լիմոնադներ, հանքային ջրեր, մուրաբաներ ու կոմպոտներ արտադրող Սիփան գործարանի տնօրեն Գագիկ Ղազարյանն առայժմ լավատես չէ։ Ռուբլու կուրսը չդառնա գոնե 10 դրամ, այս արդեն 6-ին է մտնում։ Հայաստանի ֆաստֆուդտեսությունը կարող է լինել վերամշակող գյուղատնտեսական գինիներ, կոնյակներ, հակառակ դեպքում այդ տնտեսությունը մեռնել է։ Մենք անցած տարի արտադրել ենք նախորդ տարվա 25%-ով։ Այդքանը պակաս արտահանում ենք։ Հիմա տանը պակաս ենք արտահանում ու բոլորին այդ վերաբերվում։ Ռուսականի փոխարեն նոր ավելի կայուն շուկաներ նվաճելու առումով հաջողված օրինակներն առանձնապես շատ չեն։ Բոլորն են ասում, փնտրում ենք, բայց գտնելը հեշտ չէ։ Անհնարին աստիճան չի, ուղղակի Եվրոպացի սպառողները սովոր չեն սպառելու հայկական հյութ կամ հայկական ջերմ մուրաբա, մարդկանց սովորացնել այն ջերմն ու մուրաբան, որ մենք ենք պատրաստում սպառել, մի քիչ շատ դժվար է, ավելի շատ մեծ մարքեթինգային միջոցներ է պետք տվյալ շուկաներում տեղ զբաղեցնելու համար։ Եզակի լավատեսներից մեկը գինեգործ Ավագ Հարությունյանն է, օրինակ է բերում Հարևան Վրաստանը, որտեղ Ռուսաստանի հետ կարճատև պատերազմից հետո գինեգործները նախ լուրջ դժվարությունների առջև կանգնեցին, հետո կարողացան նոր եւ ավելի վստահելի գործընկերներ գտնել Արևմուտքում։ Ցանկացած ճգնաժամ մաքրում է դաշտը եւ թելադրում է խաղի նոր կանոններ։